Հիմա դուք չեք պատկերացնում ես ինչքան եմ սպասում, թե երբ այն պահը գալու, որ ես այդ համ բանկոմատ գումարը հանեմ ու նկարեմ այդ ամեն ինչը, բոլորին ցույց տամ, ասեմ, տեսեք, ես իմ առաջի գումարն է, որը ես հանել եմ թրեյդինգից։ 6 տարեկան, 7 տարեկան երեխան, 5 տարեկան երեխան նստի կոմպի դեմը, բացատրես այդ ամեն ինչը, ինքը կտ ու փողը արդեն ինքը կաշխատի։ Ողջույն իմ մեջի բոլոր բաժանորդներին ու հետևորդներին, այսօր նորից կլինի իմ հերթական վիդեոներից մեկը ու ես երևի թե ինչքան կլինի, հա, երևի մի 2 ամիս է չեմ անդրադարձել կոնկրետ թրեյդինգին ու այսօր հարմար էր ու արդեն ամեն օր sense հարմար կլինի, քանի որ ինձ շատ են գրում, որպեսզի ես նմանատիպ վիդեոներ նկարահանեմ ու ուղղակի ժամանակ իմ չէր հերիքում, որովհետև ես միայն թրեյդինգով չեմ զբաղված, բայց այս վերջի ժամանակահատվածները ես շատ եմ սկսել սրան ուշադրություն դարձնել։ Ինչ կուզենամ խոսել կոնկրետ այսօրվա վիդեոյում ողջ թեմատիկան, թե ոնց պետք է անել, որ այստեղ գումար չկորցնել, ոնց պետք է անել, որ աշխատել, money management, risk management, ստրատեգիա, մի խոսքով այսպիսի sense թեմաներ, որը որ հետագայում արդեն ռեալ իմ աշխատանքով դուք կտեսնեք։ Տեսեք, հիմա ես էկրանի վրա ձեզ ցույց կտամ իմ ամբողջ ստատիստիկան, տեսեք, այստեղ 10-րդ ստատիստիկա կա, 9-րդ, 8-րդ, 7-րդ, 6, 5 ու մի խոսքով ես ինչ եմ ուզում ասել, ամենակարևոր բաներից մեկը, ես հիմա պլյուս եմ։ Այսինքն ես հիմա ստեղով գումար եմ աշխատում, ովքեր որ չեն հետևում, մտեք եւ Facebook-ով ու Instagram-ով հետևեք, այնտեղ կտեսնեք, որ ես բոլոր իմ գործարքները նկարահանում եմ եւ այսինքն screenshot եմ անում, բացատրությունը գրելով ու այդ ամեն ինչը արդեն ներկայացնում եմ ձեզ մարդիկ կան կոնկրետ իմ Telegram մեջում այս է, ես կթողնեմ ներքևը real statistic 10 տեսեք գրած է, ուստեղ իմ կոնկրետ այս վերջի ստատիստիկան, որը որ ես հավաքում եմ հուլիսի 28-ից մինչև օգոստոսի 28-ը, կոնկրետ այս վիդեոն հիմա որ ես նկարում օգոստոսի 18-ն է, 10 օրից ես ամփոփում եմ անելու։ Ես արդեն պլյուս եմ, մոտավորապես 200 պլյուս 260%-ով, այդ ուղղակի գերազանց արդյունք է, որովհետև իմ հիմնական նպատակն է կրկնապատկել, բայց ես այսպես sense ասած ոչ թե կրկնապատկեմ, այլ հեսա արդեն կամաց կքառապատկեմ։ Բայց հիմա եկեք սկսենք նրանից, թե այնտեղ ինչպիսի փորձ ա պետք, որպեսզի դուք ստեղ կարողանաք գումար աշխատել։ Տեսեք, եթե իմ նայենք իմ առաջի հին վիդեոն, տեսեք, եթե դուք մտնեք իմ YouTube-ից էջ ու կոնկրետ առաջի վիդեոն ոչ թե ընդհանուր YouTube-ի մեջի, թե չէ առաջի վիդեոն այն ժամանակ փաթեթների բացմամբ էի զբաղվում, հիմա տեսեք, առաջինը, տեսեք ընդհանուր սկզբունքները, գրել եմ 7 ամիս առաջ։ Տեսեք, ես 7 ամիս առաջ եմ առաջի վիդեոն տեղադրել։ Ու տենց շարունակել եմ տեղադրել մինչև չգիտեմ մոտ օրերս կամ վերջի վիդեոն երբ եմ տեղադրել, եկեք մի հատ քամի 2 ամիս առաջ, տեսեք, այսինքն 7 ամիս ընդհանուր առմամբ ես YouTube-ով թրեյդինգի մեջ եմ, բայց մի ամիս էլ վերցրած կողքից 8 ամիս եկեք ասենք 8 ամիս ես թրեյդինգի մեջ եմ ու ես 8 ամսվա մեջ գումար չէի աշխատում, այլ ընդհակառակը կորցնում էի։ Ու մի քանի անգամ եղել է, որ ես 350 ռուբլի եմ այստեղ դրել ու ոնց դրել եմ, այտենց էլ չգիտեմ, գնացել է։ Հիմա, քանի ես արդեն սկսել եմ աշխատել, հիշում եք իմ առաջի վիդեոյի մեջ ես առաջի թե ընդհանրապես մնացած վիդեոների մեջ ես երբ որ դեմո հաշվով էի աշխատում, շատ մարդիկ ասում են, եթե դու վստահ ես, որ ստեղ հնարավոր է գումար աշխատել, դու ինչու ես դեմոյով աշխատում կամ ինչի դեմոյով, ինչի ռեալով չէ։ Ես այդ մարդկանց բացատրում եմ, որ ես անձամբ օրինակ եմ հանդիսանում, այ օրինակ ձեր համար։ Եթե դուք մտնում եք, տեսնում եք ու ես միանգամից ռեալով եմ աշխատում, դուք էլ ավտոմատ ուզենալու եք ռեալով աշխատեք ու ինչ ալինելու վերջը, զրոացնելու եք ձեր հաշիվը։ Այ հենց դրա համար եմ ես ձեզ ասում, որ ամեն ինչ սկսել պետք է նախ առաջինը դեմո հաշվից, քանի որ դեմոն դա շատ կարևոր է ու մենք պետք է դեմոյի վրա սովորել։ Տեսեք, առաջի վիդեոն խոսքով 7 ամիս առաջ ու ես արդեն սկսել եմ գումար աշխատել, բայց տեսեք որքան ստատիստիկաներ եմ ես զրոացրել։ Տեսեք, Olymp Trade Test 2 sleeve, Olymp Trade Test 3 sleeve, նոր 2 sleeve ինչ որ գրել եմ, նոր 3 sleeve, նոր 4 sleeve, այսինքն sleeve-ա, էլի զրոացրել եմ։ Այս սրա մասին ես վիդեո հանել եմ 65% ես պլյուս էի դուրս եկել, չգիտեմ հիշում եք թե չէ, ունեցա 59 պլյուս ու 31 մինուս, դեմո հաշվով էի աշխատում, հետո 6-րդ ստատիստիկա sleeve, 7-րդ Olymp Trade, չգիտեմ ստատիստիկա եմ գրել, հա, այս աշխատում էի, ուրեմն տեսեք, բանով, սվեշնոյ գրաֆիկով, այսինքն ճապոնական մոմերով, բայց թողեցի դա, հիմա կասեմ ինչի։ Հետո 8-րդ real statistica sleeve, տեսեք, real գումարով էի արդեն աշխատում ու մի խոսքով, չգիտեմ, սրա screenshot-ները հետագայում երևի թե ցույց կտամ կամ ընդհանուր մի բան հաշվարկեմ, 9-րդ սեկունդնի scalping տեսեք գրել եմ,
Տարասի նույն ինքը Instarding-ի ստրատեգիան է, որը որ ուղղակի իդեալական է աշխատում, գրեթե բոլոր առումներով։ Կոնկրետ սկրինշոթները, եթե ձեզ հետաքրքրում է, առանձին մի հատ վիդեոյում կանեմ։ Ու հիմա տեսեք, այդ 9-րդ ստատիստիկան ես նույնպես post էի արել, որ ես արդեն սկսել դեմո հաշվով կոնկրետ այդ ստատիստիկա սեկունդի սկալպինգով մենակ ուղղակի հորիզոնական սկալպինգ են գտնում, վերևից ներքև, ներքևից դեպի վերև ենք մուտք գործում։ 10-րդ ստատիստիկան տեսնում եք, սա հիմիկվային ստատիստիկան է, որը որ կարող եք հետևել Telegram ալիքում, լինքը կթողնեմ ներքևում։ Ես այստեղ արդեն ռեալ հաշվով եմ աշխատում ու եկեք երևի թե վերջին պլյուսը ցույց տամ, տեսեք 36.71 դոլար, այսինքն ես 36 դոլար 71 ցենտ գումար ունեմ։ Ու ես ինչից էի սկսել, ես սկսել էի հիմա այստեղ ցույց կտամ։ Նույնստեղ արդեն 13-ա ցույց տալի, 13.88, նշանակում է 3 դոլար 80 ցենտ ես աշխատել եմ։ Բնականաբար այդ բարձր է։ Իսկ ես սկսել էի 10 դոլարից, այսինքն 10 դոլարից ես սկսելով, տեսեք հետո արդեն գնալով շատանում է։ Հետո ես քննարկեմ այս ամեն ինչը։ Հիմա 19.98 մի խոսքով։ Ես կարողացա պլյուս, այսինքն 360% պլյուս 360%-ով ես կարողացա ավելացնել իմ գումարը, եթե ես իմ նպատակներ կրկնապատկել, այսինքն 10-ը սարքեի 20, 10-ը դարավ 36 ու այդ այն դեպքում, երբ որ այսօր ամսի 18-ն է, ու ես պետքա դեռ 10 օր էլ սրանով զբաղվեմ։ Չգիտեմ, ես կփորձեմ հասնել 50-ի ու եթե ես հասա 50-ի, ես սրա մասին տեղյակ կպահեմ Instarding-ի թիմին ու հնարավոր է եւ նույն վիդեոն ինչը որ ես պետք է մոնտաժամսի ու այդպես կպցնեմ, որը որ նախորդին վիդեոներ, որը որ դուք տեսել եք, չգիտեմ, հղումը նույնպես կթողնեմ վիդեոն ներքև, բայց 9-րդ ստատիստիկայի մասին էր։ 9-րդ թե 60 այս 5-րդ ստատիստիկան չեմ հիշում, նույն մի խոսքով ես կթողնեմ այդ ամեն ինչը, որ դուք կարողանաք տեսնել ու ընդհանուր առմամբ կտենաք թե արագացված ուրեմն պատկերով 1 ամսվա ստատիստիկան մոտ մի 10-15 րոպեով, հա, երևի թե կպատրաստեմ ու այդ վիդեոն հնարավոր թե ուղարկեմ Instarding-ի թիմին, հիմնականում Մաքսին, ու երևի թե նա ինքը կտեղադրի այդ վիդեոն իր էջում, որ պատվիսչիկը կարողացավ մի խոսքով 10-ը սարքել 50, բայց ես կաշխատեմ որ 50 լինի, ու եթե 50-ը չլինի, համենայն դեպս ես պլյուս եմ ու ես չեք պատկերացնում։ Հիմա դուք չեք պատկերացնում ես ինչքան եմ սպասում, թե երբ այն պահը գալու, որ ես այդ համ բանկոմատ գումարը հանեմ ու նկարեմ այդ ամեն ինչը, բոլորին ցույց տամ, ասեմ տեսեք, ես իմ առաջի գումարն է, որը որ ես հանել եմ թրեյդինգից։ Այդ ուղղակի անհամբեր դրան եմ սպասում։ Իսկ ինչ վերաբերում է ստատիստիկային, տեսեք, հետագայում մի հատ ես անպայման վիդեո կանեմ, կոնկրետ այս 9-րդ ստատիստիկայի մասին։ Սա դառավ հիմքը ու մի խոսքով արդեն կխոսենք դրա մասին, տեսեք Telegram-ում էլ ես իմ բոլոր այդ ամեն ինչը գցում եմ, real statistic 10, տեսեք գրել եմ։ Կոնկրետ 3 դուք ստեղ նայեք, ժամը գրած է գիշերը 1:03, այս արդեն փոխված է օրը, այսինքն ամսի 18-ին է, բայց ես 17-ով եմ գրում, որովհետև ես այդ ժամանակ ոնց որ 17-ից եմ սկսած գրում։ Կոնկրետ 3 տեսեք, ես ստացա մի հատ հավասար, մի հատ պլյուս, նրա նախորդ օրը մի հատ մինուս 2 հատ պլյուս, դրա նախորդ օրը մի հատ մինուս 5 հատ պլյուս գերազանց արդյունք ուղղակի։ Դրա նախորդ օրը մի հատ մինուս 8 հատ պլյուս, պատկերացնում եք, ու ես թվում է այս սրավերով ես առանձին վիդեո կհանեմ, կգրեմ 8 հատ պլյուս իրար հետևից, որպեսզի թեմատիկանն շատ լինի, իսկ ովքեր որ հետաքրքրում են սրանով, անպայման իրենց այս ամեն ինչը հետաքրքրի։ Սերգեյն էլ կա իմ մոտ պրիվետ ագրել չեմ էլ պատասխանել, այսինքն Ikigai, նույն ինքը Instarding-ի թիմից է էլի։ Ու մի խոսքով ես բոլորին հետևում եմ ու կապ եմ պահպանում գրեթե բոլորի հետ, այդ ամեն ինչին ես արժանացել եմ, որպեսզի նրանք ինձ պատասխանում են։ Հիմա հա, եկեք խոսենք ամենակարևորներից մեկը, որը որ կոչվում է money։ Տեսեք, ես այստեղ իմ պայմանները, այստեղ չեմ էլ գրել անգամ ինձ պայմաններ, երևի թե մտածում ինձ պայման պետք չի։ Տեսեք, առաջինը, օգտագործում ենք Instarding-ի ստրատեգիա։ Հորիզոնական սկալպինգ, նաև աջակցության եւ դիմադրության ուռովներից։ Ну, sense մի քիչ հայերենա-ռուսերենա խառը, բայց հասկանում ենք աջակցություն, այսինքն поддержка-նա, դիմադրություն, сопротивление։ Տեսեք, ինչ եմ ասում հորիզոնական սկալպինգ։ Հորիզոնական սկալպինգ են գտնում, ես հետագայում վիդեոների մեջ ցույց կտամ մաքսիմում 19 րոպեանոց գրաֆիկ, հետագայում կասեմ թե ինչի 19, այլ օրինակ ոչ թե 20։ Հենց այդ 1 րոպեն էլ հենց շատ մեծ տարբերություն է տալիս։ Տեսեք, հորիզոնական սկալպինգ, այսինքն սեկունդի սկալպինգն ենք մենք օգտագործում։ Հորիզոնական ինչ որ տեղ են գտնում, որտեղ որ կուրսը վերև ներքև է հելնում, ուղղակի դրսից ես դա մի անգամ էլ էի ասել։ Դրսից ինչ որ մեկին, որ գտնեմ, բերեմ, նստեմ այս կոմպի դեմ, բացեմ, ասեմ, տես, էսա, ուրեմն վերևից ներքև, ներքևից վերև ես մուտք գործում, այդ հավատացեք, ցանկացածը կարա առնի, այն 6 տարեկան, 7 տարեկան երեխաները, 5 տարեկան երեխաները նստի կոմպի դեմը, բացատրես այդ ամեն ինչը, ինքը կտ ու փողը արդեն ինքը կաշխատի։
Հիմա տեսեք, ես ինչ եմ ուզում ասեմ, հորիզոնական սկալպինգ, նաև աջակցության եւ դիավանդրության ուռովերներից, այսինքն գտնում ենք այդպիսի մի ուրեմն միջանցք, ու ուղղակի վերևի կետից ներքևի կետից դեպի վերև ենք մուտք գործում ու մենք պլյուս ենք, բայց դուք պետք է ունենաք մի հատ հիմնական ստրատեգիա։ Տարասը դրա մասին շատ ասել, տեսեք, ես հիմա ձեր հետ լրիվ կիսվում եմ։ Ես 8 ամիս է թրեյդինգի մեջ եմ, նոր սկսել եմ գումար աշխատել, հասկանում եք ինքը ինչ երկար ժամանակահատված է։ Դուք պետք է այդ ամեն ինչը անեք։ Դուք պետք է ունենաք ձեր հիմնական ստրատեգիա։ Դուք պետք է ունենաք money management, ձեր գումարի կառավարումը, դեպոզիտի, բանկի, ոնց ուզում եք անվանեք, կառավարումը, ու risk management, երևի թե ամենակարևորն է risk management-ը, երևի թե չէ, ամենակարևորն է։ Ոնց որ ասում են, вовремя остановиться, ճիշտ ժամանակ գտնենք ու այդ ժամանակում կանգնենք մենք վերջ, ագահություն չանենք, մի խոսքով ինչ-որ մի բաներ չանենք, կայնենք։ Առաջինը դուք պետք է ունենաք ձեր հիմնական ստրատեգիան, այսինքն օրինակ ինչ-որ մեկը ես նայում եմ վիդեոներից մեկը, օրինակ ինքը մենակ աշխատում է դեպի վերև գնացող տրենդի ժամանակ։ Ու ինքը իրան ասել է, որ ինձ թվում է, քանի որ բոլոր ընդհանուր ամբողջ ֆինանսական շուկան անընդհատ դեպի վերև է բարձրանում, ուրեմն ինձ թվում է, որ անընդհատ կուրսը վերև է բարձրանում ու ես ըստ դրա գումար եմ աշխատում, հասկանում եք, ինքը իրան ոնց է տրամադրում։ Իսկ ինքը գիտի, որ անընդհատ դե տենց է, չէ, եթե օրինակ նայենք ցանկացած մեծ հազոր կամպանիաներ, որոնք որ սկսել են 0-ից, ուղղակի սենց ինքը հա վերև է բարձրանում կուրսը ու ինքան թվում է, որ քանի որ միշտ կուրսը վերև է բարձրանում, ինքը այդ ձև է աշխատում, ներքևի կետից վերև, այսինքն դեպի տրենդ, դեպի որով վերև է բարձրանում։ Ու այդ ձևով ինքը գումար է աշխատում։ Դուք պետք է ունենաք մի խոսքով ձեր ստրատեգիան, աշխատեք մենակ դրանով, չգնանք ուրիշ տեղ, տեսեք, ես այնտեղ նոր որ ցույց տվեցի, ասեցի, չէ, Սվեշնոյի գրաֆիկով էի ուզում աշխատեի ճապոնական, բայց թողել եմ, որովհետև պետք չէր այդ ինձ չի հետաքրքրում երկար, ես նայում եմ կոնկրետ էջեր կան, որտեղ որ երկար են աշխատում, այսինքն երկար ինչ որ ժամանակահատվածներում մի ժամ, 2 ժամ ու այդ մի ժամ, 2 ժամի մեջ աշխատում են այն գումարը, ինչը որ ես կարող եմ այս դեպքում ընդամենը 5 րոպե, 10 րոպե, մաքսիմում 10 րոպե, 5 րոպե, 10 րոպե տրամադրելով այդ գումարը աշխատել։ Ու ինձ թվում է բոլորին է հետաքրքրի կարճ ձևով աշխատել, այլ ոչ թե երկար։ Ու ինձ տարածն շատ անգամ ասել է, ես ոնց որ էլի լսել եմ, բայց ոնց որ աշխատող եմ sense ասած արել, հիմա արդեն լրիվ եմ հասկանում։ Այստեղ աշխատումը ամենապարզ բաները ամենապարզ, շատերին կարող է թվա, որ օրական այդ ժամանակ տրամադրելով դու քիչ գումար կաշխատես։ Ես այդ 36, այսինքն $26 է դառնում աշխատել եմ, ճիշտ է։ Ես այդ $26 աշխատել եմ օրականով տրամադրելով ընդամենը, նու եթե սիգնալը ման մաքսիմում երևի կես ժամ։ Իսկ ընդհանուր գործարքը ընդամենը տևել է եւ եղել է ընդհանուր առմամբ եղել է, որ ես 4 րոպեանոց լավ իրավիճակ եմ տեսել, 4 րոպեվա մեջ ես աշխատել եմ, մոտ երևի թե 8 հատ պլյուսը դրա ժամանակ ա եղել, ես մի հատ կնայեմ։ Այդ հենց ու ես վերջ ելել եմ այդտեղից։ Իսկ մարդիկ կան ժամերով անում, ու մի խոսքով դրա մասին կխոսանք հետագայում։ Երկրորդը money management-ը, եւս կարևոր բան, դուք պետք է կառավարեք ձեր գումարը։ Տեսեք, այստեղ ես գրել եմ իմ համար ֆիքս է, այսինքն $30 $1 ենք սկսում, երբ որ եղավ $40, արդեն ամեն գործարքը $2 է դառնում, երբ որ դառավ $50, ամեն գործարքը 2.5% է, $2.5 է դառնում։ Ու այսինքն հասկացաք, չէ, եթե 30 է ինքը կենտ թիվ է, որպես $1 եմ ընտրում, եթե 40 է 2, եթե 50 է 2.5, եթե 60 է 3, նո այդ արդեն հասկացաք։ Ու մի խոսքով այդ ձևով ես աշխատում եմ։ Իսկ մարքեթինգը դա համարվում է ավելի վտանգավոր, բայց միաժամանակ ավելի արդյունավետ։ Այսինքն դուք 2.5 անգամ պետք է կրկնապատկեք ձեր նախորդ դված գումարը կամ 3 անգամ։ Այսինքն $1, հետո օրինակ $3, հետո $9 ու սենց բարձրանում է։ Կամ $1, $2.5, հետո չգիտեմ $7, հա երևի ու տենց բարձրանում է։ Ու տենց պետք է դուք հաշվեք։ Երրորդը risk management-ը, տեսեք, ես գրել եմ 2-3 գործարք մեկ սեսիայի ժամանակ, մաքսիմում 5։ Այսպես ասեմ, ես հիմա կասեք դու համ ասում ես պետք է հետևել, համ դու չես հետևում։ Հեսա, այստեղ իմ գրած այս հիմիկվա ժամանակով բոլոր money management, տեսեք, risk management գրել եմ ֆիքս $1 սկզբնական դեպոզիտից, բայց հիմա ես օգտագործում եմ 1.5-ը։ Այստեղ պետք է որոշ փոփոխություններ անել։ Երրորդը risk management, մաքսիմում 5 գործարք մեկ սեսիայի ժամանակ, բայց դուք ոնց որ նկատեցիք, ես ունեցել եմ 8 պլյուս, մի հատ մինուս, այսինքն որովորանում է 9։ Տեսեք, ես կարամ, ինձ հիմա sense բան ասեմ ձեզ, ես քանի որ այստեղ փորձ ունեմ, ես կարամ ինձ թույլ տամ 5 գործարքից ավել անել, որովհետև ես արդեն ոչ թե ինձ զսպող բան կա, որ պահում է, ոնց որ ժամանակին էր,
այլ հիմա այն լենզի հետի պետք չի, ես ինքս ինձ կարող եմ կառավարեմ, այսինքն տեսեք դուք սկզբից պետք է օրական ուղղակի 2 կամ 3 գործարք քարեք։ Հետո փորձեք շատացնել ու փորձեք այն ժամանակ, երբ որ դուք արդեն իմանաք, որ ձեր ժամանակը սպառվավ, դուք կայնեք։ Օրինակ risk management-ի երկու տեսակ կա, կամ դեպոզիտի հաշվը, օրինակ ձեր հաշվին 30-ա, դուք ուզում եք սարքեք 34 կամ ավելացնեք 10%, չգիտեմ, ասենք ինչ-որ բան, ու վերջացնեք։ Կամ ուղղակի գործարքներն եք անում, կապ չունի մինուսա թե պլյուսա։ Օրինակ 5 հատ գործարք արեցիք, ստեղ գրել է մաքսիմում 5 գործարք մեկ սեսիայի ժամանակ։ 5 հատ արեցիք, կապ չունի, 5 հատ պլյուս, 5 հատ մինուս, 2 հատ մինուս, 3 հատ պլյուս կամ 3 հատ պլյուս, 2 հատ մինուս, ընդհանրապես կապ չունի դա։ 5 հատ գործարք արեցիք, դուրս եք գալի, ուղղակի x եք անում, վերջ չեք շարունակում։ Իսկ ինձ հիմա նմանատիպ տենց պահող բան, ասենց ասած, պետք չի, քանի որ ես արդեն սովորել եմ, որ ես դրա մեջով անցել եմ, ես այս 8 ամիսա 7 ամիս թող լինի, 6 ամիս թող լինի, ես աշխատում եմ այդտեղ, ինձ ինչ-որ պահող բանով, բայց հիմա ես արդեն հասկացել եմ, որ ես ուղղակի իմ գործարքները անում եմ, գումար աշխատեցի, всё ինձ թվում է նորմալ է, վերջ փակեցի, բայց դա դուք չեք կարող կառավարեք, հասկացեք ինձ, ես իմ սեփական փորձից եմ ձեզ ասում, ձեր հետ կիսվում եմ հիմա 100%-ով ձեզ ասում եմ, հանգարց, այդպես բան չանեք, ես հիմա ձեզ ասեցի, այդ իմ համար է, որտեղ ես փորձ ունեմ ինչ-որ։ Դուք օգտագործեք մաքսիմում 5 գործարք, մաքսիմում 5 գործարք մեկ սեսիայի ժամանակ։ Իսկ խորհուրդ եմ տալի մաքսիմում 3 գործարք։ Օրինակ, հիշում եք, ես վիդեոներից մեջ ասել եմ, որ եթե 2 հատ պլյուս է, վերջացնում եք։ Եթե մի հատ պլյուս է, մի հատ մինուս է, երրորդն եք փորձում։ Եթե երրորդն մինուս եղավ, էլի եք վերջացնում։ Եթե երրորդն պլյուս եղավ, ու էլի վերջացնում եք։ Այսինքն 2-3 գործարք։ Եթե 2 հատ մինուս, վերջ, 2 հատ պլյուս, վերջ, եթե մի հատ մինուս, մի հատ պլյուս, ուրեմն երրորդն եք փորձում, վերջ։ Շատ པարզ բան է, օգտագործելով այդ risk management-ը ու միաժամանակ համատեղելով money management ու ստրատեգիան, դուք այստեղ գումար կաշխատեք։ Ես արդեն ամեն ինչ շատ པարզ ձևով բացատրեցի, հաջորդ վիդեոն արդեն ես ցույց կտամ իմ բոլոր screenshot-ները, բայց ոչ այս 10 օր ստատիստիկայի մասին, քանի որ ասում եմ, դեռ 10 օր կա հավաքվելուն, հենց 10 օրը հավաքվի, ես թե կարճ վիդեոն կտեղադրեմ, թե անհատական կխոսեմ, բայց այս 9 օր ստատիստիկայի մասին դեմո, իմ վերջի դեմո հաշվով եմ ես այս ստատիստիկան հավաքի, տեսեք 88 հատ պլյուս 58 հատ մինուս, իհարկե մինուսները շատ ա եղել, ու ես դրանից 10 եմ քաղել, քանի որ մենք պետք է սխալների վրա սովորենք։ Բայց այս պլյուսները ու մինուսները ես կքննարկեմ մի վիդեոյում ու անպայման ձեզի ցույց կտամ։ Անպայման ձեզի ցույց կտամ, որովհետեւ այսպես բաներ դուք կարողանաք գտնել։ Մի հատ նայեք ինչ հիանալի գրաֆիկա, իսկ հիմա հետաքրքիր չէ, դե սպասեք հաջորդ վիդեոյին, ես ձեզ ցույց կտամ, թե այստեղ ուղղակի եթե sense պահ եք գտնում, տեսեք 10 րոպեանոց գրաֆիկա բացած։ Ուղղակի դուք պետքա վիժնկա է կոչում, այդպես ստրատեգիա վիժնկա, այսինքն մաքսիմում քամեք այդ ամեն ինչը all-in trade-ից։ Դե, այսօր վիդեոն սա էր, անպայման բաժանորդագրվեք էջին, սեղմեք զանգակը, որպեսզի հենց թազա վիդեո լինի, դուք անպայման տեղեկացվեք դրա մասին, թե մոտիվացիոն, թե trading-ի վերաբերյալ, անպայման հրավիրեք ձեր բոլոր ընկերներին, ովքեր որ այս թեմատիկայով ուզում են զբաղվել կամ ինչ-որ գիտելիք ստանալ ու իմ հետ միասին, հիշում եք, ես էլի այս ամեն ինչը ես կարայի իմանայի նոր սկսեի վիդեոներ նկարել, բայց չէ, ես չիմանալով հանդերձ կամ թերի իմանալով սկսա նկարահանել, ու ես այսօր արդեն աշխատում եմ։ Ու երբ որ նորեկը մտնի իմ մեջ տեսնի այս վիդեոն, ինքը անպայման հետ կգնա 7-8 ամսվա վիդեոից, առաջի հենց վիդեոից կոնկրետ trading-ի մասին, կսկսի նայել ու կտենա, թե ես ոնց եմ այսպես ասած 0-ից հասնում ինչ-որ աստիճանների ու դեռ հələ պետքա հասնեմ։ Այդ ամեն ինչը իմ առջևում է։ Բայց դուք տեսաք, իմ པարզ օրինակով ես շատ եմ սպասել այս վիդեոին, էլի, որ ես կարողանամ ռեալով գումար աշխատել ու ասեմ, տեսաք, որ դեմոյով պետք է աշխատենք, ու մի խոսքով շատ մարդիկ կան, չէ, որ այստեղով հնարավոր չի գումար աշխատել, ուր էին իրանք, չգիտեմ ուր են։ Ստեսություն մինչ հաջորդ վիդեոն։